Բարի լույսերի հեռուստադիտողներ, ողջույն 2-ն է այսօր հուլիսի արևոտ պայծառ լավ եղանակ, ճիշտ է օրվա ընթացքում շատ շոգ է լինում, բայց դուք հիշում եք, որ պետք է շատ հեղուկներ օգտագործեք, օրվա ընթացքում հնարավորինս զով վայրեր գտնեք եւ այնտեղ պատսպարվեք շոգից, մինչեւ որ կզովանա եղանակը եւ այդպես կլինի հաստատ։ Ես դες մաղթում եմ ամենակարևորը բարձր դրամադրություն, լավ ինքնազգացողություն եւ լավատեսություն, իսկ ամենալավ պահերը դերևս արջևում են։ Մենք սկսել ենք առավոտը միասին, հուսով եմ միասին կանցկացնենք, որովհետեւ այսօր շատ հետաքրքիր հյուրենք ունենալով վստահ եմ, որ ձեզ համենայն դեպս այդ թեման շատ հետաքրքիր կլինի։ Այդ մասին քիչ ավելի ուշ, իսկ հիմա առաջարկում եմ ծանոթանալ օրվա նշանը որ իրադարձություններին և տեսնել, թե հուլիսի 2-ը ինչով է առանձնացել պատմության մեջ։ Բարի լույս, գնացինք։ Այսօր հուլիսի 2-ն է, սպորտային լրագրողի միջազգային օրն է, չհայտնաբերված թռչող օբյեկտների և ուֆոլոգների համաշխարհային օրն է, Ռուսաստանում մեկնարկում է հեղինակային երգի Գրուշինյան փառատոնը, 1698 թվականին Թոմաս Սեյվերին ստացավ աշխարհում առաջին շոգե մեքենայի արտոնագիրը, 1830 թվականին ստրկության համար Աֆրիկայից ԱՄՆ տեղափոխվող սևամորթները գրավվեցին Ամիստադ նավը, այդ դեպքերի հիման վրա ռեժիսոր Ստիվեն Սպիլբերգը հետագայում նկարահանել է համանուն Ամիստադ ֆիլմը, 1860 թվականին հիմնադրվեց Վլադիվաստոկ քաղաքնավահանգիստը, 1900 թվականին Գերմանիայում տեղի ունեցավ Ցեպելին տեսակի առաջին օդանավի թռիչքը, 1961 թվականին ինքնասպան եղավ Էրնեստ Հեմինգուեյը, ամերիկացի ականավոր գրող, Նոբելյան մրցանակի դափնեկիր, 1997 թվականին սկսվեց ասիական ֆինանսական ճգնաժամը, 2002 թվականին ամերիկացի Ստիվ Ֆոսետն ավարտեց օդապարիկով առաջին շուրջերկրյա ճանապարհորդությունը, 1714 թվականին այսօրը ծնվել է գերմանացի օպերային երգահան, օպերային ռեֆորմատոր Քրիստոֆ Գլյուկը, 1877 թվականի հուլիսի 2-ին ծնվել է բանաստեղծ, արձակագիր, գրականության Նոբելյան մրցանակի դափնեկիր Հերման Հեսսեն, 1922 թվականին այսօրը ծնվել է իտալական ցակմամբ ֆրանսիացի մոդելյոր Պիեր Կարդենը, 1961 թվականի հուլիսի 2-ին ծնվել է Միացյալ Նահանգներում բնակվող հայազգի դերասան Արթուր Դարփինյանը, ով հանդես է եկել մի շարք հոլիվուդյան ֆիլմերում, 1978 թվականին այսօրը ծնվել է հանրաճանաչ վրացի կույր երգչուհի Դիանա Գուրցկայ, 1985 թվականին այսօրը ծնվել է ամերիկացի դերասանուհի, երգչուհի և հեռուստատեսային պրոդյուսեր Էշլի Թիսդեյլը, 1986 թվականի հուլիսի 2-ին է ծնվել ամերիկացի դերասանուհի, երգչուհի և մոդել Լինդսի Լոհանը։ Եվ այսպես մենք արդեն ուղիղ եթերում ենք մեր հյուրերը եւս, եւ մենք այստեղ հիմա տեսնեմ, որտեղից կարելի է սկսվել։ Մեր հյուրն է ազգությամբ չինացի, բայց Մալազիայի քաղաքացի, աստղաբան, մաթեմատիկոս, մարդկային ճակատագրի ծածկագրերը բացահայտող, մաթեմատիկական եւ աստղագիտական հաշվարկներով բացահայտող նումերոլոգ, այսպես ասենք, որովհետեւ թվաբան, թվայնագետ, շատ տարբեր կերպ փորձում են թարգմանել, բայց ավելի հասկանալի է մեզ նումերոլոգ, այնպես որ ներողություն եմ խնդրում միջազգային բառ օգտագործելու համար, Դերիկ Թենը, good morning. Good morning to you. Հետո մենք տեսնենք, թե ովքեր են նրան բերել այստեղ եւ ինչ պատճառով, Վարդան Աղեկյանը եւ Սարբի Հովանիսյանը, բարի լույս։ Դերևս մինչ մեր հյուրին անդրադառնալը սկսենք ձեզանից, ինչով եք զբաղվում, ինչպես եք նրան հայտնագործել եւ ինչ նպատակով եք բերել Հայաստան։ Մենք հանդիպել ենք ԱՄՆ-ում, Լաս Վեգասում, գործի առումով։ Իմ հետ ծանոթանալուց հետո ցանկացա, որ իմ անունը եւ ծննդյան թիվը իր հաշվարկներով, իր գիտությամբ ուսումնասիրել, համաձայնվեցի, ուսումնասիրելուց հետո ասեց, որ կուզենա ինչ-որ իր բիզնեսի առումով զբաղվել ինձ հետ, այսինքն ինձ հետ բիզնես անել, առաջարկեց ԱՄՆ-ում, իմանալուց հետո ինչով է զբաղվում կոնկրետ, ինչ է դա իրենից ներկայացնում, առաջարկեցի Հայաստանում։ Ինչ որ բան սկսել։ Այո, այո, իր բիզնես, իր գործունեությունը Հայաստանում ծավալել, որից հետո համաձայնվեց, մեկնեցինք Հայաստան, մտանք հարկային դաշտ, լիցենզիան ամեն թվտարարության հարցերով զբաղվեցինք, արեցինք, հիմա ուզում է
գործունեությունը ծավալել Հայաստանում։ Գործունեություն ասելով ինչ նկատի ունեք, ինչ գործունեություն։ Սարբիջան, դուք երևի ասեք։ Ինքը առաջարկում է իր սերվիսը, նա վերցնում է մարդու ծննդյան տարեթիվը եւ անունը, եւ փորձում բացահայտել մարդու միջև 20 տարեկան, 20 տարեկանից միջև 40 տարեկան եւ դրանից հետո ինչեր կարող են լինել մարդու կյանքում, այսինքն եթե ինչ-որ խնդիրներ մարդը ունի, ինքը հաշվարկներ անում է մոլորակների եւ 5 էլեմենտների բացակայության կամ այդ մոլորակների ինչ ազդեցություն կունենան մարդու վրա եւ փորձում է մարդկանց զգուշացնել հեռու մնալ այդ խնդիրներից, որպեսզի մարդիկ ունենան ավելի լավ կյանք, խուսափեն այդ խնդիրներից եւ ինքը այդ դերն է կատարում։ Ինքը գուշակությամբ չի զբաղվում, որ ասենք դու կհարստանաս, դու վաղը հարուստ կլինես։ Ինքը ուղղակի փորձում է մարդկանց ճիշտ մեսիջ տալ, այսպես ասած, իրենց կյանքում։ Շատ հետաքրքիր է, մեր հյուրին առաջին հարցն եմ ուզում տալ, ինչ մնացած կարևոր թեմաները կխնդրեի, որպեսզի թարգմանեք։ Եթե կարելի է ինչ-որ բան փոխել մարդու ճակատագրում, ուրեմն ճակատագիր կա թե չկա ի վերջո, չէ՞ որ մարդու հետ լինում է այնուամենայնիվ այն ամենը, ինչ որ նախանշված է նրա կյանքում։ The question is like, where is like when we say there is like something is written here and it's not can be changed. What do you think about that? There is there any way to change or you can change your life? Everything is in your hand. This a person, the one that we are researching is actually a person's numbers in her or in him. So I'm here actually to convey the message about a person that is in you, to know more about you, individual. Okay, I know, but can I change something in my life? Okay. The date of birth, the date of birth we cannot change. But the destiny number, some people also call vital number or root number, that one can be changed, can be adjusted. Շատ լավ, ինչպես է մեր հյուրը իր մեջ բացահայտել այս ունակությունները կամ ինչպես է սովորել, չէ՞ որ սա սովորելով է։ How you discover this like ability in you with proto-yodo numerology? That brought me to this numerology is actually I had a problem 15-20 years ago that actually without the knowledge of this I encounter problem in my business, so I failed once because of my business associate, so I lost about $1 million those days. Wow. Right? And whatever money that I have, my property also I sold to actually settle some of my problem, but it's still not settled those days. So with that in mind, a friend, when I was in trouble, so advised me to go and see someone who knows about astrology or numerology or some other that can help me, is it? So I went with him. So it so happened that after I came to know that I had this number, that will give me trouble, that will give me failure at that age. So with that in mind, after when I settled, after when I knew about all these things, and then this person that advised me, he said, hey, you have got a number that maybe you can do some research, do some studies, and maybe you can follow us, maybe we can teach you, and then you can guide some other people in the world as long as they have got a date of birth, as long as they have got a destiny number or root number or vital number or name number. That is also important because the name number also is important because this is actually influenced by planets. There are 9 planets that influence us. You see? So if let's say the planets influence us with a good vibration, meaning to say we have lesser problem. Otherwise, we will have more problem. So that include date of birth, destiny number, plus name number. Okay. The name number also. Let us translate. Փաստորեն տարիներ առաջ նա կորցրել է, կորուստ է ունեցել, 1 միլիոն ամերիկյան դոլար, շատ լավ բիզնես է ունեցել եւ մի 20 տարի առաջ ինչ որ մի բան է եղել եւ նա բանկրոտ, այսպես ասած, որից հետո շատ ծանր իրավիճակում է եղել, ծանր հոգեվիճակում, ոչ ոք չի կարողացել օգնել, ընկերներից մեկը առաջարկել է նրան գնալ շատ հայտնի նումերոլոգ աստղաբանի մոտ, որը գուցե կարողանա նրան օգնել ինչ որ հարցերով, աստղաբանը օգնել է, ասել է, որ դու ունես
աշակատագրի թիվ, հա, որը որ անհաջողություններ է քեզ բերում եւ այդ թիվը հարկավոր է փոխել։ Փոխելուց հետո այս մարդու կյանքում սկսվել են հաջողություններ եւ հետո նաեւ աստղաբանը տեսել է, որ այդպիսի ունակություններ ունի նաեւ նա ու առաջարկել է, որ սովորի մի քիչ զարգացնի իր մեջ այդ ունակությունները եւ գուցե ինչ որ մեկին էլ նա կարողանա իր կյանքում օգտակար լինել։ Ահա այսպիսի սեփական փորձից ելնելով մեր հյուրը որոշել է ինքն էլ օգտակար լինել ուրիշ մարդկանց, ովքեր դրա կարիք ունեն։ Ինչ մեթոդներով են հաշվարկները արվում։ Մեր հյուրը հա նաև այս ընթացքում մանրամասն բացատրում էր, որ հարկավոր է իմանալ ծննդյան թիվը, որը փոխել համենայն դեպս հնարավոր չի, հաշվարկում են անվան թիվը, անունն էլ ունի թիվ, եւ նաև ճակատագրի թիվը ու այդ 9 մոլորակները, որ կան մեր համակարգում արեգակնային, դրանք մեզ վրա ներգործություն ունեն, եւ նրանց ներգործությունն է հարկավոր փոխել կամ դեպի լավը, կամ դեպի վատը։ Բաց թողեցի ինչ որ մի բան, եթե չէ դուք անպայման հուշեք։ Եվ ինչ մեթոդներով են արվում հաշվարկները, այ արդեն իմացանք մոտավորապես, բայց ինչ է հաշվարկվում, ասենք իմացավ ծննդյան օրը, թիվը, անունը, հասկանում եք, հետո նա այդ անունը թղթի վրա ինքը փորձենք։ Okay, ուզում եք ձեր տարի, եկեք փորձենք։ She will give her full date of birth and name and you will like see, we would like to see how you do this. Yes, I just quote you as an example or any other people. Yes, you can do my example. Okay? Yes. Okay, fine. I have no problem. You give me your date of birth and your name. Yes, I don't know if I can cheat on it. You have control. You have Angler and the Swap Port of Inca, Angler and Nova. Him can't do mass not agree, Angler and the Swap Anna. You have asked Anna? Ask Anna Petra. Only your given name. Okay. Հետաքրքիր է։ Հաշվարկներ են արվում այս պահին։ Տեսնենք թե ինչ է կատարվել։ Սկզբում հարցրեց, ամեն ինչ նորմալ է, կարող եմ ես այդ ամենը հնչեցնել եթերում, թե ամեն դեպքում ինչ որ մեկ ուրիշին փորձենք բացահայտել։ Ես թույլ տվեցի, կարծում եմ, որ ձեզ այս պահին ինձանից շատ ուրիշ ոչ ոք չի կարող հետաքրքրել, մաքսիմում ժակը նայել այստեղ չի։ Այնպես որ տեսնենք ինչ է արվելու, հա, հաշվարկներ։ Ես գիտեմ, որ իմ ծննդյան թվի, տարեթվի հաշիվը 4 է անում, դա գիտեմ։ So your date of birth is on the 2nd. This number is actually, that depend, are you married? Yes. You are married. So I do not know whether you, I'm sure you have, I hope you have a marriage, good life. But I do not know about your husband's number and your husband's name also. So that one also we have to see. But mm-hmm. in you yourself, if it is a single number two, which means it's not very powerful. Mm-hmm. Not very powerful in what you do. Okay? Because it's a single number. And on top of that, when your destiny number is actually a four. Yes. Four is actually also a number that when you total up everything like 2 plus 2, plus 1 plus 9 plus 8, which is equivalent to 22. So in 22, actually, frankly speaking, the 22 destiny number, it is not very favorable. Not very favorable. All right, mm-hmm. may give you some obstacle or may give you some problem in life. Mm-hmm. All right. Now, the 4 is actually you are a very good planner. You are a good planner. Whatever that you do, actually, that is in you. You like to plan before you do anything. Mm-hmm. All right. On top of that, now you are very good in your talking, speaking. Of course, so that's why I'm here. No, that's why your number is shown here. You are shown here. The number is you are actually using your mouth to talk to earn your living. That mm-hmm. is in you. So you are in the right job. But on the other hand, you are also business minded. Yeah. If you are in business, maybe will be better. But I hope you don't. I don't know. No, I don't. I don't like. Now, if let's say you are in business, sometimes maybe outside to earn money is not easy. So I would advise you not really to go into business, although you have business minded. But it's not easy for you to earn money. Yes. Okay. Now, by talking, you actually can earn a living, a good living with you. But on the other hand, you might be very busy. You are actually very busy. In actually your house or your family or your friends or whatever thing, that actually you are busy. Now among you, maybe the family will give you a lot of busy thing, or maybe at your work, at your career, that I think is also busy. Now one more thing,
when you plan some time to do anything, you will think too much. Yes. So I think it's not advisable for you to think too much. If you think too much, sometimes it ends up into nothing. You waste your time. Yes. Right? So I think so I think you don't think too much when you plan. You are a good planner, all right, but you think too much. Mm-hmm. You think too much. So when you think too much, at the end, it goes into nothing. All right? Now, one more thing. You have a good name. You have a good name. You have a good name. Lucy Ne is a very good name. But you don't be stubborn at times. I think Ձեր չուզանալով մարդկանց վիրավորել, ասենք շատ ժամանակ մարդիկ խոսում են, բայց դրանից կարող է դիմացինը վիրավորվի։ Դուք չուզանալով կարող եք վիրավորել դիմացի մարդկանց։ Հնարավորության գիծը։ Հնարավոր է։ Okay, you don't be stubborn. So at times maybe you are right, maybe you are wrong. Just like fingers, they are not equal. Correct? So short and long, and so sometimes maybe we are right, maybe we are wrong. So we have to listen to people's advice. Then you'll be a better person. All right. Now, on the other hand, if, for instance, you are in business, just now I say maybe money that comes in is difficult. But if let's say you are in business and you are very hardworking, actually you can be a millionaire. but money don't come easily, But you have a chance to be a millionaire and you can live a very happy life. Is it? And what should I do for this? What should you do for this? I do. Think, okay. I think your name is okay. Now today you are already 35. So have you any business in mind? No. So when you have no business in mind, then we have no money. We have no business in mind. We have no money. No, it's like this. No business in mind. Sometimes you can get investor. Mm-hmm. Investor, you have idea. Correct or not? When you have idea, you can contribute your idea. You have to work together. In business, in business can never be one person. Uh-huh. It has to be many, a group of people. Like the boss, the staff, the clients. You get me or not? Yes, so yes, the marketeer, yes. You have to be with all the people. You cannot be alone. If is it alone, you cannot work. If you have idea, maybe you can tell people, you can get investor, then with your mouth, you can talk, you earn money. And they will work. Yes, okay. They will work. Շանս ունես Արիստանան։ Ես այսպես երկու բառով ուղակի ասեմ, հենց շատերը երևի անգլերեն չեն հասկանում։ Բավականին հաջող հետաքրքիր տարբերակով փորձում է բացահայտել եւ բնավորության գծերը եւ այլն։ Շատ աշխատող, աշխատասեր, անընդհատ աշխատող ինձ բնորոշեց, բայց երբեմն իմ խոսքը կարող է վիրավորել մարդկանց անկախ իմ կամքից, այնպես որ ես պիտի ուշադիր լինեմ իմ խոսքերում, որպեսզի չվիրավորեմ, գուցե ես ճիշտ լինեմ կամ սխալ լինեմ, բայց միևնույն է, այսպես ուղիղ ասելու դեպքում շատ հաճախ վիրավորում եմ մարդկանց։ Ծննդյանս թիվը հուշում է, որ ես երբևիցե շատ գումար չեմ ունենա, որովհետև դա ինձ մոտ չի ստացվում, բայց անունը միևնույն ժամանակ հուշում է, որ շատ աշխատանքի դեպքում իհարկե կե դժվարությամբ են գումարները գալիս, բայց շատ աշխատանքի դեպքում, ինչը ես կարողանում եմ անել, փաստորեն ես կարող եմ միլիոնատեր դառնալ ինչ որ մի օր, այսպիսի բաներ էր ասում, պատկերացնում եք, բայց ասում եմ, որ ամենալավ բանը, որ ստացում եք ես մոտ, դա խոսելն է, դա նշանակում է, որ ճիշտ վայրում եք աշխատում, միտքը բիզնեսի, ինչպես ասել, լավ մտածող միտք է, լավ պլանավորող միտք է, բայց ամեն դեպքում բիզնեսի մեջ ավելի լավ է ես միտքը տամ ուրիշները աշխատեն, հետո ինձ գումարներ բերեն, երկու խոսքով կարելի ասել։ Հաջողության կոդը կա ձեզ մեջ։ Այո, հաջողության կոդը կա, ուղղակի չի ստացվում եւ մի հետաքրքիր բան էլ եմ ուզում ասել, մոռացա, որ շատ հետաքրքիր էր այդ մասը։ Բայց լավ, թողնենք, անցնենք։ Ինչ վերաբերում է անձնականին, այսինքն երջանկությանը, իրան հարկավոր է կողակցի տվյալները։ Ամուսներ ամուսնու տծանցյան տարեթիվը եւ այլն, եւ դա Եվ ընդհանուր կարելի է անձնական կյանքի վերաբերյալ հաշվարկներ անել համար իրեն հարկավոր է նաև ձեր ամուսնու տվյալները, նույնը ծննդյան տարեթիվ եւ անուն։ Եվ քանի դեռ կլինի այստեղ գովազդային դաթար, մենք դա էլ կարենք, ես հետո վերջում ձեզ կասեմ, լավ ստացվեց թե չէ, մենք մեր հյուրերին իհարկե բաց չենք թողնում, համել ընթացքում կհիշեմ ամենազվարճալի, ամենակարևոր կետը, որ ասաց մեր հյուրը, եւ հետո ձեզ տեղյակ կպահեմ, որովհետեւ մտքիցս ուղակի թռավ։ Եվ այսպես մեր հյուրն է ազգությամբ չինացի, Մալազիայից, մաթեմատիկոս, մարդկային ճակատագրի ծածկագրերը, մաթեմատիկական եւ աստղագիտական հաշվարկներով բացահայտող նումերոլոգ Դերիկ Թենը եւ նրա ընկերներով կներան բերել Հայաստան, Սարբին եւ Վարդանը, մենք կհանդիպենք, իջան, շարունակեք մնալ մեզ հետ։
Եվ այսպես մենք շարունակում ենք մեր զրույցը։ Հա, ես հիշեցի նաև ինչեր ինձ ասում մեր հյուրը, ասում էր, որ շատ-շատ լավ մտածող ես դու, բայց չափ գոյություն ունի, այդ չափից հենց սկսում ես անցնել, սկսում ես ավելի շատ մտածել, ինչը որ արվում է շատ հաճախ, իրականում կանգնում ես զրոյի վրա, եւ ոչ մի օգուտ դա քեզ չի տալիս, այսինքն ունենալ լավ միտք, բայց մտածել չափից շատ, դա այնքան էլ լավ չի։ Այդ հարցում համաձայն եմ իհարկե, հաշվարկը կատարեց իհարկե, բայց հետաքրքիր է, որ նա հիմնականում բիզնեսի մասին է խոսում, ինչ հաջողություններ ֆինանսական կարիերայում կամ գործում, ինչպիսի հաջողություններ կարելի է ունենալ, կարելի է հասնել, ով ինչպես է մտածում, արդյոք նա ճանապարհին ինչ որ հաջողություններ փոքրիկ կամ օգնություններ կլինեն, թե չեն լինի, այդ որ անձնական ասում են, այստեղ անձնականը այն չի, ինչ որ դուք եք մտածում, այնպես որ շատ հետաքրքիր եւ յուրօրինակ մոտեցում է։ Եվ այսպես ինձ հետաքրքիր է այսպիսի մի հարց, մենք ապրում ենք մի երկրում, որտեղ պետական կրոնը քրիստոնեությունն է, քրիստոնեությունը չի ընդունում ոչ մի տիպի, մենք արդեն խոսեցինք այն մասին, որ սա գուշակություն չէ, բայց այնուամենայնիվ քրիստոնեության հիմնական այդ հիմնակարը այն է, որ պետք է ապրել այսօրվա օրով, որովհետև վաղը քո ձեռքերում չի, վաղը Աստծո ձեռքերում է։ Այս դեպքում մենք արդեն մի քիչ վաղվա մասին ենք մտածում, հա, մի քիչ ավելի առաջ ենք գնում։ Ինչպես եք այդ հարցին դուք նայում? Like the Christian religion, like the base, unlike we have to live today's life and the tomorrow's life is in God's hands. What do you think about that? Like how you like think that today's like tomorrow's days can be changed or not? What do you think about that? Because there is like in Christianity, tomorrow's days is ours. Today, tomorrow's days is in God's hands. Okay. Now, when religious is concerned, everybody also believe that something is written here. Correct or not? But in the Chinese saying, there are five things that we have to remember. One is actually our destiny number that we think is already fixed for us. But actually, after knowing this, it is not actually fixed. We can adjust, like what I told you earlier. Alright? Now, the other one where the Chinese is talking is also nothing to do. Maybe people are Buddhist or Christianity or any religious. They also believe that the destiny number actually is fixed. But the other thing is the luck. You know, you may have some luck with you. The luck may be good or the luck may be no good at times. You get me or not? It's not all the time that you have bad luck or maybe not all the time that you have good luck. Alright? Now, the other one, we're talking about feng shui. No, I'm sure you also know about feng shui. Feng shui, like, feng you know, feng shui. So feng shui also people believe to see feng shui master. Then the feng shui master will say, oh, this one is no good. You have to break everything. So actually, we don't have to do that. We can adjust in your number. We can see the direction of your wealth, the direction of your health, or the direction of your luck, or the direction of your success in your house or in your office. Maybe we can adjust with that one. So we are talking about science and mathematics calculation. Now, the other one is actually education. Education also can change our life, correct or not? Now, on top of education, if you have got given a chance, if you are educated, maybe you can have better life. If you are not educated, people give you a chance to do something, but you cannot handle. When you cannot handle, you miss the chance. So education is also important in the five elements inside here. Now, the last one. The last one is actually we have to do some charity, like Christian or Buddhist or whoever, we also do some charity, yes, works, is it? Now, charity works consider with two terms. One is if you have money, you can donate to the poor, to the whatever. But if you have got no money, sometimes maybe you can teach people, you can advise people, you talk good to the people, you know, so that is also charity. So with all these five, that one can change if let's say we have got no good elements or no good luck with us. You get me or not? So that one will change us. So it is definitely not written here. It can change if we do this five things. On top of that, if so it means it's written there, but we can change. Yes. If you do this, if you do this, if you do this, meaning to say the good energy will be there for you, that you can change this. Now, on top of that, if let's say a name is given to me, all right, a name is given, the date of birth is given, then we can know it earlier. If you've got bad things in you, some accident may happen or some death may happen suddenly, you get me or not? So if let's say we know this number that is no good, we have to be aware, we have to be careful, then we can live longer. Correct or not? Some number will shorten the life of a person. Some numbers will shorten a life of a person. Okay, I understand, but how to change? How to change?
we have to see this. Do you change our personal numbers? I changed my name. My name is Tan Gyok Su, but I changed it to Derek Tan, which is suitable for me. So people now call me Derek Tan. Don't call me Tan Gyok Su or don't call me other names, because Derek Tan suits me. It gives me good energy. The bad one that don't call, meaning to say, that is true. I have a colleague, he's not here today. He has a name and surname which gave him his parents. Okay. By the parents. But one day, because of his work, he changed his name. And from these days, his life has changed. Okay. And another person is me. My name is Lucina, but people call me Lulu. Lulu. And that day that they start to call me Lulu, my life changed. I can't say in a good way or bad way, but it changed. Yes. It's not. So there is something true in this. Yes. So you mean that if we are not content of our life to change something, we have to change our name? Yes, the name is important. Եթե ձեռանված ազդեցություն ունենալով բացասական, դուք պետք է փոխեք դա իր կարծիքով. But you may not change in your passport or your birth certificate, correct? Not. But with the friends, with the relative, with the daughter, with the husband, with the father, they call you, meaning to say the good energy will come to you. The positive energy will come to you. The negative energy will go away slowly. The bad one will go. So the good one will come to you. Դուք անտարում կարող եք թողել ձեր անունը այնպես ինչպես որ կա, ուղղակի ձեր մերձավորները դες կարող են դիմել այդ անունով, որը դες դրական էներգիա կբեր եւ ձեր դժվարությունները նույնպես ինչպես իմանալ, մեր նախ չթարգմանեցինք, այսպես նստած ասում խոսում ենք, հեռուստադիտողը ընդհանրապես չի հասկանում ինչի մասին ենք մենք խոսում. How you spell Lulu? L U L U? Yes, L U L U. No, it's not very favorable. Yes, I know. I know, that's why I say I'm not sure it changed in a good way, but it changed. Lucina is good. Yes, Lucina is better. Yes, Lucina is good. Lulu is no good. Yes, I know. Yes, I'm sure. Մենք խոսում ենք այն մասին, որ ես հարց տվեցի, որ ճակատագիր ամեն դեպքում անախ քրիստոնեությունը այնքան չի ընդունում, որովհետև վաղվա օրը Աստծո ձեռքերում է, մենք երբեք չգիտենք վաղը մեզ հետ ինչ է լինելու, ինչպես է նա փորձում այս գիտությունը փաստորեն այստեղ, հա, ինչ որ կերպ ոչ թե ռոպագանդել, այլ ամեն դեպքում գործի դնել, այսպես ասած, չնայած այնպես է, որ Հայաստանում էլ կան այս մասնագիտությամբ զբաղվող մարդիկ, այնպես չէ, որ նորություններ։ Նա բերեց իրենց կրոնից հետաքրքիր օրինակ, ասաց, մենք գիտենք ծնված օրվանից, որ կա 5 հանգամանք, որոնք ձևավորում են մեր կյանքը, որտեղ սխալվում, խնդրում եմ ուղեք կամ բաց թողնեմ, լրացրեք, որոնք փոխում են մեր կյանքը, 5։ Առաջինը դա մեր ճակատագրի կոդն է, երկրորդը հաջողությունը, ճակատագրի կոդը կարելի է փոխել, որից կախված է նաև հաջողությունը, որ կարող է փոխվել, կարող է քեզ բերել լավ բաներ եւ վատ բաներ։ Երրորդը այդ ֆենշուն, այսինքն որոշ առարկաներ կամ շրջապատողության։ Ահա, տեղափոխում ենք ֆենշուի մասին, կարծում եմ շատ շատերս գիտենք, տեղափոխություններ ենք կատարում եւ էներգետիկան լրիվ փոխում ենք, այնտեղ հայլին չի կարելի դեպի արևմուտք կամ արևելք, այսպիսի բաներ կան։ Չորրորդը մեզ մոտ կրթությունն է, որը կարող է փոխել ձեր կյանքը։ Պատկերացրեք իրենց մոտ դա ինչքան լուրջ է այդ ամենը։ Կրթություն, այսինքն ճակատագիրը արդեն կա, բայց դու այս հանգամանքներով կարող ես փոխել այն դեպի դրականը։ Այսինքն կրթություն ունես, դու կարող ես ավելի լավ կյանքի հույս ունենալ։ Այո։ Եվ ամենավերջինը, որը ամենակարևորն է ու հետաքրքիրը, բարեգործությունը, ընդ որում սա էլ ասած մեր հյուրը, որ բարեգործությունը, ովքեր որ ունեն շատ փող, կարծում եմ, որ կարող են անել բարեգործություն, իսկ ովքեր որ չունեն գումար, մտածում են կան էինք բարեգործություն, բայց ինչպես անենք, բայց եւ լավ խոսքը, որը դուք ասում եք ձեր շրջապատող մարդկանց, եւ խորհուրդները, եւ ուղղակի ինչ որ սովորեցնում եք, ինչ որ բան, որ դուք գիտեք, բայց սովորեցնում եք, դրանք էլ մտնում են բարեգործության մեջ, որքան լինեք դուք բարի, որքան ձեր ունեցածը ներքին կամ նյութական կիսում եք մնացածի հետ, դա եւս կարող է փոխել ձեր ճակատագիրը։ Ես այնտեղ ասացի, որ մեր մոտ ամենալավ օրինակը մեզ մոտ դա Ժակն է, որ միշտ եղել է Հակոբ Պապիկյան, բայց այն պահից, երբ նրան բոլորը սկսեցին կոչել Ժակ, լրիվ իսկապես
այլ ուղությամբ սկսեց գնալ նրա կյանքը եւ լավ ուղությամբ ամենայն դեպս մենք շատ գոհ ենք դրա համար եւ միևնույն ժամանակ ես մինչ այն պահը երբ ես լուսին էի ամեն ինչ շատ լավ էր երբ դարձա լուլու շատ բաներ փոխվեցին չեմ ասում դեպի լավ թե դեպի վատ շատ հարաբերական է մեր հյուրը ասաց որ միանշանակ դա դեպի վատ է եւ քեզ պետք է ասել լուսինը եւ ոչ թե լուլու այսպեսի հետաքրքիր պատմություններ փորձեցինք երկու բառով թարգմանենք ձեզ եւ նաեւ քրիստոնեության մասին ասացիք որ խաչ է գտել ու մինչ այդ չի իմացել քրիստոնեության մասին ոչ մի բան հիմա ինչ գիտի քրիստոնեության ինքը մինչ այդ չի իմացել քրիստոնեության մասին որովհետեւ ինքը բուդդիստ է ու պատահաբար ինքը գտել այդ խաչը գետնից ու իրան հետաքրքրել որտեղ ամերիկայում ինքը այդ խաչը գտել է գետնից ու իրան հետաքրքրել է այդ խաչի որ ինչ կրոնի է պատկանում ու այդ խաչը դարձել է իր թալիսմանը ամբողջ որ որ ինքը գնում է ճամփորդում այդ խաչը միշտ իր հետ է ու այդ խաչը ոնց որ իրեն վերել է Վարդանի մոտ ու Վարդանը քրիստոնյա է ու տեղեկանալով որ Հայաստանը առաջին երկիրն է որ քրիստոնեությունը ճանաչել որպես պետական կրոն ինքը եկել է Հայաստան ու ինքը Հայաստանը հաշվելով իր հաշվարկը Հայաստանը լավ թիվ ունի համեմատած մեր հարակից հարևան պետությունների հետ եւ ինքը հույս ունի որ մի 15 տարուց, այսինքն իր թվերն են իրեն դա ասում որ Երևանը մի 15 տարուց շատ լավ է լինելու, իսկ Հայաստանը մի փոքր ավելի ուշ։ Դա մենք չենք խոսել որ ինքը հաշվարկի, ուղղակի ինքը իր հաշվարկներով գտել է որ ամենահարմար երկիրը եւ բարենպաստ պայմաններ ունեցող երկիրը Հայաստանն է եւ բացի այդ դինելով Հայաստանում նա խոստովանեց որ հայերը շատ հյուրասեր են, շատ ընտանիքին նվիրված մարդիկ են եւ իր կարծիքով հայերը ավելի շատ կուզենան իմանալ իրենց մերձավորների մասին, որտեւ իրենք շատ են սիրում ընտանիքը եւ դրա համար նա ինքը փորձում է որ իր գիտությամբ փորձի մարդկանց ավելին տալ իրենց ընտանիքի անդամների մասին եւ փորձն մարդիկ խուսափել խոչընդոտներից, անհաջողություններից եւ հիվանդություններից։ Շատ լավ, շատ հետաքրքիր է, այսինքն գործունեությունը բարի գործ է մի խոսքով։ Ահա ինքը ուզում էր ծավալել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, քանի որ գտավ ինձ, ու ինքը բացատրում է, որ այդ ամեն ինչը իզուր չէ, խաչ գտնելը, հայերի ծանոթանալը, աշխարհում առաջի քրիստոնյա ազգ լինելը, այդ ամեն ինչը ինքը հաշվարկներով, իրագիտությամբ բերեց իրեն Հայաստան։ Ինքը շատ գոհ է դրա համար, որ ինքը Հայաստանում է եւ արդեն ինչքան է պատրաստվում այստեղ մնալ։ Ինչքան որ կարող է Հայաստանին ծառայել։ Օգնել։ Իսկ այ եթե կան մարդիկ, ովքեր հետաքրքրված են, ինչքան ինչպես կարող են ձեզ գտնել։ Հասցեն Ազատության 10 բնակարան 41 հեռախոսահամար 060 096 20 66 53 2066 53 96 հով։ Այո։ Ազատության 10 հաստեմ է իր ծառայությունների կենտրոնը, կարող են մարդիկ այցելել այնտեղ եւ առ իրենց խնդիրներով եւ խնդիրներով փորձել ինչ որ հետաքրքիր լուծում գտնել։ Դրական լուծում։ Տարբերակ է, տարբերակ է, իհարկե, այստեղ ինչպես միշտ շատ այստեղ լիներ կասեր, ուզում եմ հիշեցնել, որ մենք ոչինչ չենք պարտադրում եւ խորուրդ չենք տալիս, մենք միայն ձեզ առաջարկում ենք այն ինչ որ կա, ընտրությունը թողնելով միայն ձեզ հետո։ Այս ամենը կատարվում է գիտության։ Գուշակություն չի, ինքը անընդհատ ընդդում է, որ սա գուշակություն չի, սա գիտություն է։ Հին չինական գիտություն։ Չինական գիտությունը, որով նա զբաղվում է։ Եվ իր կարծիքով իր նման մարդիկ շատ քիչ են ամբողջ աշխարհում, այսինքն տարածված մասնագիտություն կամ ինչ որ մի բան չի, որ բոլորը կարող են անել։ Ինքը նայում է մարդկանց, ասում է, թե կոմեջ կա էթիվը կամ չկա։ Այդ ինքը մարդկանց մեջ այդ թվերը տեսնում է, ով ինչի ձիրք ունի, ինչի ընդունակություն ունի։ Օրինակ ինձ էլ ասա, դու երբեք բիզնեսում չես կարող լինել։ Օրինակ օրինակ է հնչում փոխել ճակատագիրը փոխել։ Տեսեք, օրինակ բերենք կրթությունը։ Եթե ինքը իր հաշվարկներով գտնում է, որ տվյալ մարդը շանս ունի գիտություն կրթություն ստանալու, ինքը պնդում է, ինքը խորհուրդ է տալիս, որ օրինակ ծնողը ամեն ինչ անի, որ երեխան կրթություն ստանա։ Այսինքն իր մեջ տեսնում է այդ կոդը, այդ հաջողությունը, որ կարող է հասնել հաջողության կրթության։ Ու կներես իր երեխաները 4 երեխա ունի, որոնցից մեկը սովորում է այժմ Սան Ֆրանցիսկոյում Գեղարվեստի սովորում, մեկը ավարտել է Լոնդոնում, մեկը Չինաստանում, Դնադավանին USA-ում։ Եվ մեկը ավարտել է մի Ամերիկայում, մեկը սովորում է, մյուսը ավարտել է, մեկը Լոնդոնում, մեկն էլ Չինաստանում։ 4 երեխաները ունեն բարձրագույն կրթություն։ Ինքը հաշվարկներով որոշել է, որ երեխան որտեղ եւ որ երկրում կարող է հաջողություններ ունենալ։ Ահա, իսկ այդպես կարելի իմանալ, թե որ երկրում
Չէ, դու որ երկրում կարող ես հաջողությունների հասնել, այդպես է մանրամասնորեն։ Դու շեշտեցիր, որ բիզնեսի չէ, ամեն ինչ վերաբերում է մարդու կյանքին։ Ամեն բնագավառում, անձնական, առողջական, ամուսնական կյանք, ամեն բնագավառում ինչ խնդիրներ մարդ ունի, փորձում է օգնել։ Ինքը բժիշկ չի, ուղղակի խորհուրդներ է տալիս, որ պետք է հետևեն այդ խորհուրդներին։ Վարդան ջան, չնայած մեր եթերաժամը արդեն ավարտվել է, բայց շատ կարճ պատասխան եմ ուզում լսել։ Այն, որ դուք ապրում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ամեն ինչ թողել եք, այս մարդուն վերցրել եք, եկել եք Հայաստան, կարելի է ենթադրել, որ շատ տպավորված եք եղել եւ նա ինչ որ բանով ձեզ կարողացել է օգնել։ Որտեւ ինչու՞ չէ, եթե օգնել մարդկանց, ապա Հայաստան գալ եւ հայերին օգնել։ Լավ, եւ այսպես երելի հեռուստադիտողներ, իմացաք մեր հյուրին, Դերիկ Թենը իդեպ փոխել է իր անունը, որովհետեւ իր նախորդ տանունը իրեն միայն անհաջողություններ է բերել, սա էլ որպես գաղտնիք բացեց նա։ Մարդ է, մի մարդ է, որը մաթեմատիկական եւ աստղագիտական հաշվարկների միջոցով փորձում է մարդկային ճակատագրերի կոդերը վերլուծել եւ եթե անհրաժեշտություն կա, ինչ որ փոփոխություններ այնտեղ մտցնել է, բայց որ եթե ձեզ հետաքրքրում է, անպայման գտեք նրանց կամ կապվեք մեզ հետ, մենք կուշենք ինչպես գտնել, եթե հետաքրքրում է։ Եվ նաեւ մեր հյուրերն էին Սարբին եւ Վարդանը, որ կարողացել էին բացահայտել այս մարդուն եւ վերել են Հայաստան։ Շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք իջանց։Եվ այսպես մենք ճանապարհեցինք մեր առաջին հյուրին։ Ես որպես ուղակի եզրահանգում հայտնի մի ֆիլմ կա, շատ լավ ֆիլմ կա, որը ես շատ սիրում եմ, Ագորը այդպես է կոչվում, եւ գլխավոր հերոսուհին այնտեղ մի արտահայտություն է անում, որը դարձել է նաեւ իմ կյանքի կարգախոսը։ Ես հավատում եմ փիլիսոփայությանը, ես վերի ֆիլոսոֆի, այո, դա այդպես է, այնպես որ մնացած կարծիքները թողնում եմ ձեզ, դուք ինքներդ ունեք ընտրության եւ որոշումներ կայացնելու իրավունք։ Ներողություն եմ խնդրում, սա մեզ կխանգարի։ Ահա։ Թույլատրված չէ ուղիղ եթերում այդպիսի բաներ անել, բայց մենք ուղիղ եթերում ենք, այնպես որ պետք է հնարավորինս անկեղծ լինենք։ Իսկ այս պահին ունենք հյուրեր։ Մեր հյուրերն են Յազեփ Սվիտլսի անվան մրցույթի երրորդ մրցանակակիր Հայկ Տիգրանյանը, բարև ձեզ Հայկ։ Բարև ձեզ։ Նույն մրցույթի հատուկ մրցանակակիր Քրիստինե Սաֆարյանը, բարև ձեզ։ Եվ Ալտահար պրոդյուսեր, հնչյունային ռեժիսոր Մաքսիմ Նովիկովը, здравствуйте։ Մրցույթ է տեղի ունեցել եւ մեր երկրից այնտեղ բազմաթիվ 9 հոգանոց կազմը մասնակցել է այդ միջազգային մրցույթին, եւ նաեւ ունենք բազմաթիվ մրցանակներ, ընդհանուր առմամբ մրցույթին մասնակցել է 26 երկիչ՝ Հայաստանից, Լիտվայից, Լատվիայից, Լեհաստանից, Գերմանիայից, Բելարուսից, Նորվեգիայից, Ուկրաինայից, Ռուսաստանից։ Մեր հյուրերը նաեւ բազմաթիվ այլ մրցանակներ ունեն եւ նրանք այս պահին այստեղ են։ Իդեպ մրցույթը տեղի ունեցել Լատվիայի մայրաքաղաք Ռիգայում։ Բարև ձեզ ևս մեկ անգամ։ Շնորհավորում եմ նախ ձեզ մրցանակների կապակցությամբ։ Կխնդրեի, որպեսզի մի փոքր պատմեք, ինչ մրցույթ էր դա, վոկալիստների մրցույթ էր եւ ինչպես ասեմ, ինչպիսի մրցակցություն էր այնտեղ, որ կարողացաք այդ մրցակցանը դիմանալ եւ մրցանակներով էլ վերադառնալ Հայաստան։ Այո, վոկալիստների մրցույթ էր։ Բավականին բարդ մրցույթ, վերադարձել ենք շատ լավ արդյունքներով։ Մրցույթը մեզ տվեց փորձ, նոր ծանոթություններ ու շատ հաճելի պահեր։ Հետագա համագործակցությունների հիմքեր դրվեցին, մրցույթով ամեն ինչ ավարտվում է, թե մրցույթից հետո էլի անելիքներ կամ փաստորեն դա կարող է խթան հանդիսանալ, որպեսզի դուք նոր համագործակցություններ ունենաք, առաջ գնաք։ Սպասում ենք նորությունների, շատ հնարավոր է, որ նոր առաջարկներ լինեն։ Հիմա արդեն տարվում են այդ աշխատանքները նոր առաջարկների, երևի ավելի լավ Մաքսիմը կպատմի այդ մասին։ Շատ լավ, նախ Մաքսիմը մրցույթը ավարտվել է, այն Լիտվայում է տեղի ունեցել, բայց Մաքսիմը այս պահին Հայաստանում է, ինչ առիթով եւ ինչ։ Մաքսիմը արդեն վաղուց ապրում է Հայաստանում, ինքը համերգներ ունենում է Հայաստանից դուրս, համերգներով, եւ հիմա արդեն որպես պրոդյուսեր նաեւ աշխատում է այդ ոլորտում, բայց նա Հայաստանում ունի
իր ընտանիքը, իր կինը, իր երեխան։ Եվ այդ պատճառով Մաքսիմը այս պահին Հայաստանում է եւ մեր կողքին։ Ինչ հետաքրքիր է։ Ուֆ, հայկականսկի такой. Հայկականսկի, ու հայկականսկի։ Вы живёте здесь, да? Да, уже да, уже да. Уже да. Последний раз, когда я сюда приходил к вам в студию, я был еще не хайкаканский, сейчас я уже хайкаканский. Хайкаканский, шо, плавен, чувара, чиранка, мы вас тарбера колесом. И как это случилось? Вы просто приехали сюда, влюбились и остались? Я приехал давно сюда, но остался я недавно. Да. Попутешествовали по миру с женой, поездили, пожили в разных местах и поняли, что надо жить в Ереване все-таки. Во-первых, потому что сюда армяне уезжают, здесь становится больше места, здесь лучше становится. Чем больше народу уезжает, тем больше места. Конечно. Шат, это какие армяне, кинчка шат марте гнул, а как шат техка есть. У Карели Хангист апрель. Лавсо апрель у Масин, из Корцери Масин. Պլանների մասին ինչ է կատարվելու ընթարապես։ Մենք ունենք իդեպտեսանյութ, ես առաջարկում եմ դիտենք, որովհետև թե ես, թե հեռուստադիտողները ավելի շատ մեծ պատկերացում կազմելու կարիք ունեն այս պահին, և հետո կշարունակենք հարցերից։ Համեցեք դիտենք տեսանյութը։ Սա պաստորեն մրցույթի եզրափակիչ փուլից հատված էր, ինչպես է ելույթ ունեցել այնտեղ Հայկ Բաս, Հայկ Տիգրանյանը։ Իդեպ Հայկ ունի նաև բազմաթիվ մրցանակներ, եթե թույլ կտաք, ես բարձրաձայն եմ 2011 թվականին Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարի պատվոգրին է արժանացել Հայաստանի Հանրապետության անկախության 20-ամյակի արթիվ և օպերային արվեստի բնագավառում ունեցած մեծ ավանդի համար։ Հաջորդ տարի 2012-ին Հյուսիսային Կորեայի ազգային ռադիոյի շնորհակալագիր, Հյուսիսային Կորեայի ազգային ստեղծագործության լավագույն ձայնագրության համար, ինչ է սա, Հայկ։ Այնտեղ իրենց լեզվով երգ էի կատարել և այդ երգի համար նույնպես ստացա մրցանակ։ Իսկ ինչպես էիք որոշել հենց Հյուսիսային Կորեայի համար երգը։ Իրենք ուղարկում են Հայաստան, որպեսի լինելու է մրցույթ, եթե Հայաստանից կան ցանկացողներ, մասնակցեն այդ մրցույթին։ Եվ ես ներկայացրեցի տեսաձայնասկավառակ, ընտրվեցի այդ մրցույթին, նու ինքը ավելի շատ համել փառատոն էր որպես։ Եվ այդ մրցույթի ժամանակ նաև կար երգ, որը պետք է երգվեր կորեերեն լեզվով։ Հայաստանում դե քանի որ ոչ ոք չի հիշում։ Հիշում եք այդ երգից, գոնե մի նախադասություն։ Անկեղծ չեմ հիշում, որովհետև սովորել եմ այնտեղ հենց տվեցին երգը, բառերը հենց այնտեղ հայերը տարերով գրած, այսպես կորեերը։ Ռուսերեն տարերով գրեցին տեղում, և գիշերը մինչև ուշ, շատ ուշ սովորել եմ ու առավոտյան ժամը 11-ին արդեն երգեցի։ Երգելուց հետո մոտեցան ռադիոյի իրենց տնօրենը, խնդրեց, որպեսի իրենց մոտ ձայնագրեն
Ձայնագրեցին, վերջում համ սկավառակը տվեցին, համ էլ դիպլոմ տվեցին, նաև Եվ շնորհակալ եք, շատ լավ։ Հետո հաջորդ տարի 2013 թվականին Հայաստանի Հանրապետության իրավաբանների եւ հոգեբանների միջազգային ասոցիացիայի պատվոգիր եք ստացել որպես հայկական երկարվեստի նվիրյալ։ Շատ լավ է հնչում։ Իրոք։ Ուսային լավ եմ, չէ՞, դա զուտիդ գորդը, հայկական երկարվեստի նվիրյալ։ Ինչ արյաներ կամ ինչ կատարումներ եք ամենից շատ սիրում։ Դե բեմահարթակից հնչեցնել։ Բեմահարթակից բնականաբար աշխատում եմ շատ հնչեցնել, հատկապես եթե Հայաստանից դուրս եմ գտնվում, հայկական արիաներ եմ երգում, դե բնականաբար ռուսերենն էլ եմ երգում, իտալերենն էլ եմ երգում, բայց հայկականը պարտադիր հնչեցնում եմ, որպեսզի մեր հայ շունչը, մեր հայ երգը դրսում հասանելի լինի, բոլորը լսեն եւ վստահ եմ շատ լավ են ընդունում։ Իհարկե, շնորհակալություն ձեզ դրա համար եւ 2013 թվականին նաեւ ստացել եք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մշակույթի եւ Երիտասարության Հարցերի նախարարի շնորհակալագիր։ Շուշիում Անդրեյ Բաբայևի Արծվաբերդ օպերայի բեմադրության ընթացքում Ավոյի կերպարի լավագույն մարմնավորման համար։ Մենք այս բեմադրության մասին խոսել ենք շատ եթերում, երբ այն նախապես պատրաստում էր, հաստատ այնքան լավ է ստացվել, որ դուք նույնիսկ դրա համար այսպես հասցրել եք շնորհակալագիր ստանալ։ Ծանոթացանք Հայկի հետ, Տիգրանյան, հիշեք այս անունազգանունը, հերթական մրցանակն էլ իհարկե նա այս անգամ է բերել, փաստորեն, եւս մեկ անգամ ասեմ, Յազեփ Սվիտլսի անվան մրցույթի երրորդ մրցանակակիրն է նա։ Իսկ հիմա ծանոթանանք Քրիստինե Սաֆարյանի հետ եւ տեսնենք նրա ելույթը այս մրցույթի եզրափակիչում։ Հատուկ մրցանակ, միանգամայն արժանի արտակարգ ելույթ էր, ամենայն անկեղծությամբ եմ ասում, եւ նաեւ դաշնակահարուհին էր, հայ։ Այո, այո, դաշնակահարուհին հայ, ստացել լավագույն դաշնակահարի քոչում, այնպես մրցույթ։ Շատ լավ, շնորհավորում եմ ես, նաեւ ձեր մնացած մրցանակներին հիմա փորձեմ անդրադառնալ։ 2014 թվականին Քրիստինեն արժանացել է Գոհար Գասպարյանի անվան հանրապետական մրցույթի երկրորդ մրցանակի։ 2015 թվականին այս տարվա ընթացքում փաստորեն սա նրա առաջին մրցանակը չի։ Երկրորդ մրցանակ է ստացել, արժանացել է երկրորդ մրցանակի 8-րդ բաց երիտասարդական Դելփյան խաղերում եւ նաեւ Օպերա առանց սահմանների օպերային երգիչների միջազգային մրցույթում ստացել է կրկին հատուկ մրցանակ։ Այս Օպերա առանց սահմանների օպերային երգիչների մրցույթը որտեղ է տեղի ունեցել և ովքեր են մասնակցում այդտեղ։ Տեղի ունեցել ой Краснодарում։ Լարիսա Գերգեյևան էր ժյուրիի նախագահը։ Այո, նախագահը։
Հայտնվել եմ այնտեղ այլի ձայնագրությամբ, որը որ պետք է ընտրվեր սկզբնական փուլը, այդպես էր անցկացվում ձայնագրությամբ, և այդպես շատ հետաքրքիր ձևով հայտնվեցին։ Շատ գեղեցիկ էր, շքեղ էր և բեմը, և նվագախումբը։ Նվագախումբը հենց Լատվիայի նվագախումբն էր, ու այդ փորձերը դուք որքան ժամանակում հասցրեցիք նրանց այդ փաստորեն… Ընդամենը մեկ փորձ ենք ունեցել։ Մեկ փորձ և մեկ փորձի արդյունքում այսպեսի երեք առավոտյան փորձ ենք ունեցել և երեկոյան արդեն ինքը որպես համերգ տեղի ունեցավ։ Ամբողջ դալիճում տոմսեր էին վաճառվել և իրոք մեզ համար մեծ պատիվ է երգել Եվրոպայում, երգել իրենց նվագախմբի հետ և այդպիսի լավ դիրիժոր, լավ նվագախումբ, իրոք պատիվ։ Максим, что вы думаете о наших певцах? Да в том-то и дело, что когда я услышал, когда я услышал первый раз потенциал Армении в этой профессии, так получилось, что я в сентябре привозил сюда очень известного режиссера и бывшего директора рижской оперы Андреса Жагерса, и мы вместе с ним прослушали очень много певцов. И буквально там мы три раза слушали, прослушали, не знаю, около 50. И он был в шоке, я был в шоке. Оказалось, так много у нас хороших вокалистов. У нас, ну, конечно, да, Айкаканский, да. Айкаканских вокалистов у нас очень много хороших. Вот, и потом оказалось, что я очень часто езжу в Ригу, у нас там дом, и оказалось, что там будет конкурс. И просто мне захотелось вот максимально, сколько мы можем отправить. Вот, некоторым ребятам я помог сделать записи, чтобы их выбрать, потому что там на первый тур надо было тоже попасть. То есть первый тур, это на самом деле был уже второй. Сначала были записи, по записям жюри определило, кто лучше, и вот 26 человек, по-моему, да? 26 человек выбрали на первый тур. И так получилось, что из 26 9 было армян, и на самом деле их могло быть больше, просто мне потом жюри, некоторые члены жюри объяснили, что просто ну, политически нельзя было, надо было кого-то еще пустить, потому что там местных было меньше, чем 26 армян. 26 могли быть. А я когда объявил здесь об этом, я сказал, что вот все, кто пройдут, я найду деньги, чтобы отвезти. А когда 9 прошло, ну, конечно, так, я так подумал, ничего себе, придется не на 2, не на 3 человека искать денег, да, а на 9. А потом в результате получилось, что у нас 11, и потом еще одна девочка прибавилась, 12 вместе с концертмейстером, у нас 12 человек получилось. И вы нашли деньги? Нашли. Мы нашли деньги. Мне очень сильно помог один армянин, который живет в Англии. Он попросил, чтобы я не называл его имени. Он помогает очень многим людям, но он тихо это делает, чтобы... Ну, вы сами знаете, почему. Вот, армянам иногда надо тихо помогать, а то потом очередь выстроится. Вот, очень помог приход армянской апостольской церкви в Риге и Терхо Суров, священник, который там живет. Они нам очень сильно помогли там, в Риге. И Ротари Ереван Интернешнл Клуб здесь. И, в общем, помогали люди, чтобы вот это все произошло, и это все произошло. И мы поехали командой, Айк у нас был капитаном команды, ну так, негласно. Он самый старший в команде, самый крупный. Я меньше шнура калуцион хайтнен, кирок Максим Цановнерин, ев Максимин, вортек кирок Мер Кохкинен ерел, айк тассоре. Они же все солисты, а солист это каждый по себе в отдельный такой человек. Я тоже солист, но я в эту поездку я был не музыканты, мне надо было вот их собирать, потому что каждый из них это вот такой свободно пасущийся человек. И каково это, не играть, а наблюдать? Надо было, мне надо было их просто собирать элементарно, вот, знаете, вместе. Вот. Так, ребята, не разбегаемся, сейчас никуда не уходим. Так, ты сейчас едешь, ты после едешь, потому что на весь день растянут, это много людей поют, это сейчас одного отвезти. Был один день, когда я, наверное, раз в 8 от гостиницы до консерватории, вот где проходили, одних привез, поехал за другими, вот так вот, чтобы только они не нервничали, чтобы все было хорошо. У нас 4 лауреата в результате получилось, по-моему, такого не было. Да, это прекрасно. Спасибо вам большое. Եվ շնորհակալություն ձեզ, ես ձեզ մեկ անգամ շնորհավորում եմ բոլոր մրցանակների, հատկապես այս վերջին մրցանակների համար և մաղթում եմ, որպեսզի շարունակական լինի այդ ամենը, տարին մեկ կամ տարին մի քանի անգամ հանդիպենք ու դուք կգաք պատմեք մեզ ձեր հաջողությունների մասին։ Ամենայն բարիք, ցտեսություն, ձեզ էլ հաջող թեթև լավ օր եմ մաղթում սիրելի հեռուստադիտողներ, կհանդիպենք արդեն վաղն առավոտյան, ցտեսություն։